տաք շորերն է վերցրեք, աղջի։ Աղջի, էս ինչ ճոխ այգի ա, էս ինչ սիրուն ա։ Ջան, թե դու այդ կանաչիները մաքրի, Արմեն, էս ինչ կարտոշկա, էս առե, հազար անգամ ասեցի մեր շուկայից առել, ուֆ։ Ստե 20 հոգի, ստե 20 հոգի, ընդհանուր 40 հոգի եղավ։ Խնդրում եմ, էլի Ժորային ստե կնստեցնեք, ես դրանց հավեսություն եմ вообще։ Ինչ լավ տաք ա, ես է կլողանամ։ Արմեն, մի հատ կցայվես, նոր կմտնես բասեյնը, չպղտորես էս ջուրը։ Ժան, չէ, սխալ եք եկել, ձորի բերանով, այդ заправки կողով քիթլիկ մտեք։ Հա, всё, Կարենինա, դե всё, սպասում ենք, լավ։ Ասում ես էլի, ամեն անգամ ճժերին վերցնում, այդ 7-8 հոգով գալի լցվում են։ Ու ասենք իրանց գցած փողը ու իրանք էլի։ Ինչ սիրուն ա այս Արծնի ձորը։ Այս ձորն էր էլի, աղջի, որ եկել էին ավտոյով։ Եկել էին։ Մի հատ նկարի էլի։ Ձյան, մի հատ եկեք սաղով նկարվենք էլի, աղջի, եկեք։ Ուշ, մրսեցի, բայց։ Ոնց են խաղում, աղջի։ Սպասակցեմ հիմա։ Դե լսի, էս տունը գիտեք, ամառանոց գետեյեմնա, քոթեջներ, տներ, ինչ ասես ունեն։ Վերցնում ես հարյուրավարձով սենց կայֆավատ։ Աղջի, էս եկատունը դե 40 հոգով սկի 5000 դրամ մարդ ա չի անում։ Գցում է գալի гулять на гуляй։